Asta làm chơi bớt Asta là chú rất tự chá là anh không nói Bác sẽ nghe cái chicken nám Bác sẽ xin chí tế xa là nám về Zed hà mơ Vì hát hi à nói A ra bột bài lùi sơ Sa mơ ụt nó Hele de senin siyon Hacelik de sarana Şat şat kiç hastak Tümle bay zamen depkum Hacelik ya Yok Türkmenek Սարդնեց, այս կողմից արդեն սկսել ամեն դեպքում ձյունը հալվելը, բայց ասեք որ հաճելի սիրուն տեսարանամ։ Ուզնենց հետաքրքիրը էլ առագիլ կգա, թե ոչ շատ շատ հետաքրքիրը Çapit şat. Mikhos kafa. Şat abres. Ay hima dem kovcez asem. Bari bari Luis. Bari in boloris ocaknerin. Bari in boloris sartnerin. Bari galus tzmer. Kani vor tzunam. Հայվաններս հետ դեռ չեմ խոսել, որովհետև դեռ առավոտ եմ, միաթ հասկանամ ընդեղ ինչքան ձյուն է եկել մեր մոտ, դե առավոտ ձյունով զմայլվելուց հետո փոխել եմ շկաֆիս երեսին ամանների սրբիչ եմ բերել, այսպես վերջը ամեն շաբաթ փոխում եմ, այս պահին պահիտակ Ասեցիք իսպեմ ձեր հետ, հերթը հասելա այս մյուս ամանի սրբիչին, ինքը սուրճի բաժակների տեսքովա, մի տեսակ հավես դրամատրություն ստեղծող, հրես, խնդրեմ, հրես, լավ ասեցի, չէ, մեր լորվա բարբարով, մի խոսքով երեխեք ջան, Չգիտեմ ձեր մոտ ըղելա տենց մի բան, որ օրինակ ես եթե արթնանում եմ ու իմ արթուն պահից չվերկենամ, մի տեսակ, ոնց որ սենց գլուխս ծանրանամ, ինձ թվա թե այնքան շատ եմ քնել, օրը կիսվել, դեռ մի բան էլ անցելա, իմ մոտ մի հենց այդ տպավորությունը ու քանի որ գիտեմ, կողքի ձայները խանգարելու են մեզ, բայց միևնույնն է, ուզեցա սուրճ խմել ու ձեր հետ միասին խմեմ։ Մեր մոտ 9:15-ը, դեռ այդքան ուշ էլ չի, էլի որ ասեմ, բայց ժամը 6:30-ից արթուն եմ, նենց էի ուզում, որ էլ չպարկեմ, վերջը վերկենամ, այն էլ եթե այդ ժամից արթնանայի, բնականա տղես էլ հետս էր արթնանալու ու իր ողջ օրը փչացնելու էի, որովհետև թարմ ուղեղով վերջը պարապում և այլ ամեն ինչ ռուսեր են դեզ լիվ ասաց, պրավալ կգնաս, հա արի դարա կպացի վետ կատ կերպորն ուզում ես, հետաքրքիր հարց տվես չէ, մամ կանֆետ բերել ես, ես մի դարա կարեց,
Հիմա այսօր առաջի դեպի օպերացիայի տանոմանի դասքան հենց տասես։ Այսօր առաջի դեպքն էր, որ Ալեքսես կոնֆետ ուզեց։ Մամա, բայց ինչքան է ձին գարիս ու դին գարիս։ Ձեր կար։ Ու Տատի դեպի շատ տանոմանա։ Այդպես։ Ես էլ ֆիսկաշկայա, հա։ Հա։ Ահա։ Որը ուզես։ Էսքո հացը։ Սև հաց եմ դնել, երեխեքներս համով հաց, այս սև հացը։ Նայեք, իրան նախընտրած կոնֆետը։ Սա իա։ Սա է, ինչ ես ուզում։ Սա գելու։ Երկու ատիկ վերցրեց։ Այն օրն իրար հետ ենք սիթից գնել։ Շոկոլադներից նկար ունեմ, ասել եմ սուրճ չէ։ Շոկոլադներից որոշել ենք հրաժարվենք, սրանք ենք այս հասարակ կոնֆետներից ենք օգտվում, որովհետև շոկոլադի մեջ համաձայնեք ոչ մի լավ բան չկա, քաղցրից ընդհանրապես, որոշել եմ մի քիչ հետ պահեմ Ալեքսին, ճիշտ ունենք մեր մոտ, որովհետև մենակ չենք ապրում, սենց ասեմ, մարդ ես մի անգամ սուրճիդ մենակ ես խմում, մի անգամ էլ կանչում են, չես ուզում դատարկ գնաս, դրա համար ամեն տիպի կոնֆետ էլ կամ, ամեն ձևի, այսպես ասած, ամեն իրավիճակի միջով էլ անցնում ենք, մի խոսքով հիմա իմ մոտ էնպիսի տպավորություն ա, որ ես քնել եմ մի շատ-շատ երկար, բայց չկա նման բան, որովհետև 6:30-ից, այն որ նոր արդեն ուզում ա լուսանաս ենց, վախ էլիդյան փաթիզներ կան, ես արթնացել եմ հարգելիներս, արթնացել եմ, մտքերով հասել տարբեր ուղություններով, հասել եմ մեր ընդմոտ, հասել եմ Ստեփանավան, հասել եմ նույնիսկ, չգիտեմ, բարեկամներիս տուն, մարդ ես էլի են, որ երկար ժամանակ ես ունենում մտածելու, երկար բարակ էլ մտածում ես, այսօր առավոտ բարելույսով, այ հենց, այդ մտածմունքների շարանովու անցուդարձով հերթով գնացել եմ այցելել եմ, մի խոսքով, դե ինչ ասեմ, ես տրեցի իմ սուրճը, որ արդեն երբվեց, ասել եմ, գիտեք, սերոտ սուրճը չեմ սիրում, ես էլեկտրականով էլ ինքը միշտ չգիտես թե ոնց, բայց սերով աստացվում, դրա համար փորձում ենք այնպես անել, որ սերը կորի։ Երևանում ես պահին ցուրտ, խոնավ, մռայլ, եղանակամ, բայց միևնույն նա մեր սենյակում, ես պլիտա կոչվածը չեմ վառել, տաքացուցիչա, ոսկեղենի կայրենով ասած, էլեկտրական տաքացուցիչ, ջեռուցիչ, չեմ վառել, որովհետև հարգելիներս սենյակը տաքան, ամեն ինչ լավ ա, ու ավելորդ բաների կարիք չկա, շատ էլ մենք մեր տանը չենք, մեզ չեն ասի իզուր եք վառում կամ մի վառեք, ես կողմ են կողմ, միշտ ասել եմ, էլի կասեմ, ստեղ վլոգը սա գիտեք չէ, ներբեռնվում մեջ, դրա համար համ ձեր հետ զրուցում եմ, համ հետևողական եմ, դրա համար ես միշտ ասել եմ, էլի կասեմ, իմ համար տարբերություն չի, իմ տանն եմ, թե որտեղ եմ, սիրում եմ, վարվեմ բարեխղճորեն, ոնց իմ տանը։ Ջան, սուրճից լավ բան չկամ, այն որ սենց միատ թարմացնում եմ, բայց դրա հետ միաժամանակ էլ
քաջը դակցում եմ, որ դատարկ ստամոքսին սուրճը ամեն առումով հակացուցված է, այնքան նավոր սովորել են կես ռեժիմին, անկեղծ ասում եմ, չէ, ստեղի ջուրը դուրս չի գալիս, բայց ինչքանով էլ դուրս չգամ, առավոտները գոնե գոնե մի բաժակ փորձում եմ դատարկ ջուրը խմել, համ օրգանիզմի համար է լավ, համ մաշկի համար է լավ, ամեն առումով, համ ստամոքսի համար է լավ, միշտ ասել եմ, այ որ արթնանում ենք, ցանկացածս վազում ենք դեպի ծորակը, լվացվում ենք, չէ, բայց բնական է ստամոքսը չի ստացվի լվանալ, ու դատարկ ջուրը խմելով, դա էլ համարում ենք ստամոքսի լվաց, իմ մտածելակերպով իհարկե, բայց գիտեմ, որ ճիշտ բան եմ ասում, մի խոսքով հարգելիներս, այսօր էլ Երևանում ջուր կա, բայց ես մտավախություն ունեմ, որ Այկոտայքի մարզում մեր մարզի նման շատ ջուր գալիս, ու այն անգամ էլ մի կանելա է, ասում են քիչ է ելնում, որ Կոտայքի մարզում միշտ վթարները շատ են ընկնում, ու ես այս շաբաթ գիրակի չգնացի դիտավորյալ, մտածելով, որ վերջ էլի եղանակները լավանան, ճանապարհները լավանան, որ կարողանանք քայլենք դեպի այն կողմը, քանի որ կամ հասնեմ Երևան ու չգնամ իմ սիրելի ընտանիքին, իմ սիրելի բարեկամներին հյուր, չեմ ուզում ուրիշ բառով ասեմ, Ալեքսիս գլխի չընկնի, դա անհնար երևույթ է, այդ բացը լրացնել է պետք, հուսամ ես շաբաթ գիրակի, տեսնենք, հիմա, երեխեք ջան, օյ, տեսնենք ինչ ունենք, սառնանում յոգուրտ ունենք, բան ունենք, բանաներ ունենք, կարաս վեր կենաս կամ յոգուրտ ուտես կամ բանան, բանանի մասին էլ տարբեր կարծրատիպեր կան, ես այդպես էլ չհասկացամ, ով աճիշտ, որն աճիշտ, որը սխալ, մի բան հստակ գիտեմ, որ անընդհատ բանան օգտագործելը կալորիաներ ստեղծելու, ավելացնելու միջոցամ, բնական է անընդհատ չենք օգտագործում, բայց մեկ-մեկ նամանավանդ առավոտ կամ պարապմունքի գնալուց կամ տրանսպորտի մեջ ամենահարմար տարբերակը երեխային բանանով խոփելն է, եկեք խոստովանենք, ու շատ ճիշտ է դա, ու հարմար, առողջ իմ բալի, դեռ օրվա պլաններ չունեմ, դեռ չգիտենք ուր կգնանք, ոնց կգնանք, որ կողմի վրա կգնանք, թե Լիսենյակում կմնանք, դեռ պլանավորած ոչինչ չունեմ, քանի որ չգիտեմ ինչ ա լինելու, օրը ինչ ընթացքա ունենալու, դրա համար այս պահին սենց անորոշ իրավիճակը, հա երեխեք ջան, մեկ էլ ինձ երեք ինչ էին գրել, աստվածիմ, չեմ էլ հիշի, թե ինչ էին գրել, ասում էի, կհիշեմ, կպատասխանեմ, բայց մոռացել եմ, երկար բարակ պատասխաններ ուզում, դրա համար չուզեցա, որ երկու բառով կարճ ու կոնկրետ պատասխանեմ, հետո ուզում եմ ասեմ, ես ձեզ շատ եմ սիրում, ես ձեզ շնորհակալ եմ շատ ու շատ, որ կուլոնս կորել էր, պարզեցել էր վերև, շնորհակալ եմ շատ ու շատ, զուտ նրա համար, որ առավոտ արթնանում ես, ու հաճելի ձևով, որ համաչ կտատականում, համսիրտ կտատականում,
համ միացենց հաճելի ժպիտը առաջանում ձեր գրած գեղեցիկ գրառումների վրա, գրառումների համար շատ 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 չափի շատ շնորհակալ եմ։ Աստված ամեքից սրտով ձեզ տամ, Աստված ամեքից սրտի ցանկացածի չափով կրկնակին ու հազարապատիկը ձեզ տամ, շնորհակալ եմ շատ, հաճելի է շատ, այնպես որ նամանավանդ թող այն միլիոնապատիկ ավել տամ նարինեին, որ գրառում էր գրել, Ալեքսիս, այն որ տրինաժոր էր քշում, այդ հոլովակի ներքո, այն որ միլիոն ու ավել անգամ իրան տա իր սրտի ցանկացածը, որ վերջելի ամեն մարդու սրտով Աստված իրան տա, մեկ-մեկ որ բարձրացնում եմ, նեղվում են մարդիկ, դրա համար որոշել եմ սենց բանցիկ ասեմ, անցնեմ առաջ։ Հիմա առավոտվա սուրճից ասեք, որ լավ բան չկա։ Մենք է վերկենանք կատրետ սարքերի կարսարվան։ Հա, թող նկարը։ Առավոտից Ալեքսես անհանգիստ իրավիճակում է, ես չեմ էլ ուզում, որ ինքը սովորի այս կիսաֆաբրիկատներին, նախորդ անգամ գնել էի նագետների 2-3 տեսականի, մեկից մի քիչ եմ օգտագործել, մյուսը փոքր տուփով էր, մի անգամ վա օգտագործելու համար շատ հարմար տարբերակերի դեպ ասեմ, համեղ էին, վատը չէին, հիմա մեր մոտ մնացել է նագետների 2 տեսականի 2, լավ ասեցի չէ, բայց թե լորեցի են, ես դրանից չեմ ամաչում, ու մտածում եմ երևի թե փորձեմ էլ չառնեմ կիսաֆաբրիկատ, հլը տեսնեմ, մտածել եսում ցանկությունս իրար հետ կհամատեղվեն, թե ոչ, տեսնենք, տեսնենք, քանի որ սենյակում մի ուրիշ բան ես մտածում, երեխու հետ արդեն որ գնում ես սիթի, ընդեղ լրիվ ուրիշ իրավիճակի առաջ է կանգնում, մի խոսքով, այդքան մի բան։ Հիմա հարգելիներս, սուրճը սիրոք հաճելի ձևով պայելեցի, ու մի քիչ ոնցորդ եմ թարմացամ, տեսնենք ինչ ենք պատրաստելում, երևի թե գլազունյական ենք կամ ծվածեղ, ինչ-որ տենց մի արագ պատրաստվող, որովհետև Ալեքսը ոչ յոգուրտ ուզեց, ոչ բանան ուզեց, նշանակում է ինչ-որ մի բան պատրաստելու եմ հաստատ։ Հա, ձեր կենամ յոգուրտ ուտա, դե վեր կաց, եթե ուզում ես, իսկ եթե ոչ, ինչ-որ մի բան բնականաբար պատրաստել է պետք, քանի որ մարդու ճիշտ ապրելակերպի համար, առողջ ապրելակերպի համար, ինչքան էլ որ չի ստացվում մեր մոտ, բայց առողջ ու ճիշտ ապրելակերպի համար նախաճաշը ամենակարևոր պայմաններից մեկն է։ Ալեք ջան, լա դրան վրա նա է տես, չկա, վերև նա է կանֆետների մոտ, դե բա չասես չկա, դե վեր կա լուարի, ու դու ասում ես չկա, Ալեքս, չկան իմ տղուս իրաց խոսքն, որթևի տակ նազատ ես կկարողանաս, կիսի, սեղմի կիսվի, սենց արա, տեսա, մի մեկ դիր, մամա սմրծավա, հանոստանի, այդ քան մի բան,
սիրելիներս։ Սուրճիս են վերջի կաթիլն էլ ուզեցա, որ լագնային երկն անջատի, շուտարա։ Սուրճիս են վերջի կաթիլն էլ ուզեցա, որ վայել եմ, որովհետև այս պահին ջղայնացա Ալեքսի վրա, գիտեք ինչի, ինքը լավ գիտի, որ եթե ես նկարում եմ, պետք է ավելորդ ձայները չգան, կթալ վեր կան։ Նամանավանդ երաշտության ոչ մի ձայն չգա, ու պահը կա, որ ինքը սենց դիտավորյալ տարանի, ու կմտածի, որ ես նկարահանում եմ, չեմ կմտածի, որ նկարահանում եմ, չեմ ջղայնանալ իրա վրա, սենց ուզում եմ լկստվիմ ու պահն օգտագործիմ, բայց չկա նման բան, ես ասել եմ հարթուկած վլոգների սիրահար չեմ, դրանով իմ համար իմ ռեյտինգը չի բարձանա, որովհետև ես չեմ սիրում տենց բաներ երեխեք, ես ռեալիստ մարդ եմ, այդքան մի բան հոլովակս ինչ-որ չի ուզում ներբեռնվի, ընդեղ պարոնս վայել եմ իրա յոգուրտը, հեռախոսից անբաժան, ես որ ես եմ, ես յոգուրտը չսիրեցի, չգիտեմ ինչի, բայց միևնույն նա չսիրեցի, այդքանը, բայց դու ինչ չսիրեցի, ես հիմա չսիրեցի, մատեսնենք միրոպը, մատեսնենք ինչ ենք անում, ոնց ենք անում, ու Ալեքսը շպրտելու են դրանք, լավ իմանաս, տետարդիր տեղը, այ էտ ձերիտ բաները, շուտարը, շուտարը, հատատվել չկա, շուտարը, տարդիր տարակը, շուտ ավորը։ Եսնենք ովազանգը։ Ալյոմ, ինչ է տենամ։ Են առատ իրկա գնաբաց։ Կարավ։ Հա։ Կարավ ինչ, հարագիր։ Վայ, երեխեք էլի եկելա։ Ստենա է։ Այ քեզ տան, տեսնում եք ձյունը լակա, չէ դու չգաս ցուրտա, ձյունը գալիս, ավայ խեղ ճարագիր ջան, բայց լավա լավա արագիր, լավ էլ նկատեցիր ազիս, ստեն նայք, ավեց ցուրտա դու մայքով ես, դու մայքով, հա տենում ես մեկ նայք էլ, այն մյուսը չկա, այ քեզ տան, հապա էլի կգա, բայն չկանի, հա սրտիկս, ջուն է կգա, ես իմ ինչ կգա, ուրեմ ստեղ ձեր հետ սրճելուց հետո, զանգ եկավ զրուցում էի, Ալեքսս էլ իրա համար ստեպարկած, ստեղից, ընդեղ պաստոր են լավ էլ նկատելա, մի խոսքով, ստեղ բաժանորդներիս հետ եմ շպվում, շավնարդ եմ շպվում ես, մի խոսքով։ Արդեն կեսօր նանցամ, այստեղ ունենք ընդեղենի տարբեր տեսականի, Ալեքսս վայելում եմ, գնանք դուրս, հա, ասենք ծյունը խոշոր, խոշոր պաթիլներով գալիսամ, հելը որ համ գալիսամ, համ հալվում, այս թե տեղ տեղել ձյունը կամ, շատ լավացյան գալը, համոթը կմաքրվի, համ վիրուսները կվերանան, համ ամեն ինչ հուսանք կշտկվի, առագիլը դեր չկա, մեր պարապունքները շատ, սպասի կապիշոնոտ կաշենք, շատ լավ պարապելուց, հետո էրխեք,
Ne yapacağım o tahçikunem? Uzma idahamar payusak arni. Kınak dağı tüstan. Kena gayan tatka. Hadi de. Ուխ ես ինչ ծինակարիս ուս ես ծինակարիս, չեմ ա։ 3693 էտա, հա, ալիտ է։ Մամա ես ինչ լավ ծինակարիս գիտես, չէ։ Գնաց։ Ահա, ոնց հասկացած մեքենայով եմ գնում, ու նայում եմ ստեղ սեփական տների դիրքը ու համեմատում մեր Ստեփանավանի հետ լրիվ տարբերա, լրիվ նենց հետաքրքիրա։ Մի խոսքով գնում ենք, ոյ, Լասիա մոլ, իմ ծանոթի մոտ, ով ու մեր շատ պայուսակների Ինդրանի, կհիշեք, քանի անգամ նկարել եմ, ցույց եմ տվել, որից հետո էլ երևի թե երեխեքի հետ մի հետաքրքիր տեղ կգնանք, որ երեխեքին հետաքրքիր ու հաճելի լինի։ Երևանում ձյունա, բայց եկածությունն էլ հալվում է, այսպես ասած, թե լավոր չի նստել։ Տեսնենք երեկոյան ինչ կլինի ու ոնց կլինի։ Բրես 24 դե միացել եմ կամերան ասը։ Չէ։ Լասիամ, Լասիամ օրենք ունալու, լանակ ինչ կարգին ծինակայիս ուսես ծինակայիս, ուստամ պուլասա։ Հաստատը։ Համա չէ լպավը չի առա կարգին տղա ես։ Մենք արդեն։ Գնալ եք, հասել ենք, երեխեք ջան, ձյունը նենց է խոշորաց է, նենց խոշոր ձյուն է գալի, մի առաջանանք դեպի ներս, հա, ներս ենք գնում։ Ստեղ լիկվիդացիա, այս մեզ, այ, ես մի կոմնա պետք։ Մեր ես ընկերուհուն միացիրում պայուսակ առաջարկեք ձերևքան տեսականուց։ 5000-ի սահմանը ինչ կառաջարկեք։ Սա 5000 է գալ։ Տես։ Դե էսա կասեմ կգաս, չնայած քնուրտե։ Ամեն անգամ գալուց հավեսս գալիս է, էսա մեր ռուստա։ Էս ինչ ամի անգամից էս աչքս կերա։ Ասեք որ սիրունա։ Հանստեղ ես երեխեքին եմ նայում, իմ ընկերուհին որոշեց ընտրի, եկել ենք ուրիշ բաժին, ստեղ էլ չհավանեց, գնացին մեկ ուրիշ բաժին, Ալեքսն ու Ռուստամն էլ իրար հետ իմ մոտ մնացին, Ալեքսը սեն նստեց ճամպրուկի վերա, այս հենց բաներ, գնացինք։ Այս գնեցինք, ասենք շնորհավոր, ու քանի որ համ ես եմ ես սարը օդը սիրով, համ իրանք, մեկ չանկացանք, որ գնանք ուրեմն Լասիա մոլ, հետո որոշեցինք, որ չէ, ոտ-ոտ գնանք, Տաշի Սպիցա, երեխեքը իրանց լավ զգան, մենք էլ նույնպես, այնպես որ քայլենք, գնանք դեպի Պիցա, ուտել ու պիցերիա գնանք դեպի,
Թե չեմեք մեկ են կանալեք սիլեր ոս խոսած էլ են Սոյ ասես հերիկա ու բոլա Թեք ճանը հա Հուստամի հետ ուզեց երեխ են գա հրապարակ Ինքը շատ խելացի շատ լավ բալիկա Ուղակի քայլելու հետ մի քիչ խնդիր ունի ու ինչի ես ուզեցի, որ այս երեխան միշտ ասում էր, ես մի անգամ ձեր հետ ճամ, մի անգամ ձեր հետ ճամ ու ես մեծ սրտով ու սիրով ուզեցի, ցանկացա, որ երեխան գա մեր հետ ոչ միայն իր մաման որ սայուսա դառնի, այլ նաև որ մի հավես տեղել գնանք ես չեմ ամաչում ընդհակառակ ես ուզում եմ որ նմանատիպ երեխաներին մեծահասակ մարդկան վերջերի հասարակությունը ընդունի այն ձևով ինչ ձևով որ իրանք կան մեր շրջապատում ու վստահ եմ որ կլինի կապրենք ունենանք մի ընձևի գեղեցիկ պետություն աստիճանաբար, որ քչիչատից կարծրատի պերը կվերանան ու անձրևի տակ ջուր ջուր երեխա էրելի մաքուրոց նուզեց քայլի հասնենք հրապարակի մոտ դիպիցերյան ասմա հնա այդ քուրիկ կարանք գնանք ես ու Ալեքսը հրապարակում նկարվենք հապամոն ծասեմ չէ Հեկանք էլ նկարվեցինք էլ հիմա էլ գնանք պիցա ճաշակելու հանգելիներս գնացինք դու գնա մենք կգանք հա ծխաշ կթանի ու վազի կերուս տամի հետ կնանք Հեկ ճանեք էլ ենք հասել ընտրում ենք իմ տհան բուրգեր, խաչապուրի, դեր որոշում ենք, դեր չգիտեմ։ Սիրելիները ձեզ ասում ենք բարի երեկոմ, գտնվում ենք Տաշի սպիցայում, Ալեքսս իր համար պատվիրել եմ այսպիսի համողություն, բացի պատվիրել ենք հավի մսով, սովորական բուրգեր ու տղան ուզում է համտեսին, մի հատ համտեսին կետչուպով, պանրով, սոուսով, լոլիկով, համովամբ համովամբ հետնել ֆրի դե բարի ախորժ դե մեզ բարի ախորժ խնդրեմ սիրելիներս պատվերներից բերել են Ալեքսի ու Ռուստամի բուրգերը ֆրիով Հեկ ճան, բայելեցինք, ստերջացրեցինք, ժունը լավ հավերքով գալիսա, ուստամ գողես, համողես, Մամ, ես էլ եմ գող, ես գիտը, ես որ, ես հաշի, բայչ, բայչ, սպասի, հա, ընգե երեկ հավերքով, մամ, ենք մեկ տաքսին ենք պատվիրել նորից որ գնանք կարևորը երեխեքի սրտով է հատ միքան մի բան գնացինք դե գնացինք ինչ կարքին ձյունակ այս ուսես լինակ այս ուստամ կողես տաշիր պիցայից
Բաժրավա տոնածառները հավաքեցի։ Դե բա արդեն նոր տարին վերջացել Ալեքս։ Այ այդ կողքում է Ռուստամ տոնածառը, հրետ հլանայի։ Այս էս կատներն ա մնացել։ Այդ կողքից է։ Գնանք ոնց ասած մեր սենյակները դրսում արդեն տեղը տեղին դավ մութը Ես արդեն ինչպես ասեցիմ, ամեքս մեր կողմերով, մեր կացարաններում ենք, միրք եմ կտրտել, ուզում եմ ապուր եփեմ, քանի որ ցուրտ, սառը, իսկական ձմեռային, հեքիաթային, հլը ինձ սիրուն հավես տեսարանա, ու չենք մոռանում, չէ, որ մեր ճաշացանկի մեջ հաճախակի պատրաստ ենք ապուրները, նամանավանդ ձմռան այս ենց սառը ցուրտ խոնավ օրերին, հիմա գնանք դեպի խոհանոց։ Եկանք դեպի խոհանոց, խոհանոցում էլ տեսնում եք, որ պատրաստում եմ այս ենց համով, սպիտակ, գազարով, բրնձով, հավի կրծքամսով, համեղ, ապուր, մի խոսքով։ Հեղեք ճան, ստացում եմ այս ենց համով, սիրում, առանց տոմատի, Կազարով, բերենձով, կանաչիով, հավի մսով, համով ապուշ, բերջ։